Քիչ առաջ կառավարության նիստում ընդունվեց 2025 թվականի կառավարության գործունեության արդյունքների մասին զեկույցը, եւ ես ուզում եմ ձեզ ներկայացնել այդ զեկույցի կարճ նախաբանը եւ մեկ-երկու մեկնաբանություն։ Իսկ զեկույցը հետեւյալն է, նախաբանը. 2025 թվականը Հայաստանի անկախությունից ի վեր առաջին օրացուցային տարին է, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ փոխհրաձգության հետեւանքով զոհեր կամ վիրավորներ չեն եղել։ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջեւ 2025 թվականի օգոստոսի 8-ին խաղաղություն է հաստատվել։ 2025 թվականը անկախությունից ի վեր առաջին տարին է, երբ Հայաստանի Հանրապետությունից Հայաստանի քաղաքացիների արտագաղթը վերափոխվել է ներգաղթով։ Արձանագրվել է բարձր տնտեսական աճ 7,2%, ինչի արդյունքում 2021-ից 25 թվականներին հնայ միջին տարեկան աճը կազմել է 7,9%։ Հիշեցնեմ, որ մենք խոստացել էինք տարեկան միջինում 7% տնտեսական աճ։ Հաջորդ նրբությունը, որի վրա ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, հետևյալն է, որ 2025 թվականին պետական բյուջեի եկամուտները 2017 թվականի համեմատ ավելացել են 135%-ով, այսինքն կրկնակի ավելացել են պլյուս 35%։ Եվ բնական հարց կծագի, բա ուր են այդ եկամուտները, ինչ են եղել։ Եղել է հետևյալը. Հայաստանի Հանրապետությունում այսօր կան 700 հազար դրամ աշխատավարձ ստացող ուսուցիչներ։ Հայաստանի Հանրապետությունում կան 700 հազար եւ ավելի դրամ ստացող զինվորներ։ Առողջապահության ֆինանսավորումն է էականորեն ավելացել, կրթության ֆինանսավորումը, գիտության ֆինանսավորումը, գիտության ոլորտում ընդհուպ մինչև 300%-ի աշխատավարձերի ավելացում է տեղի ունեցել, բայց այսօր ընդամենը զեկույցի նախաբանն է ուզում ներկայացնել եւ արձանագրել, որ առաջիկայում 2025 թվականի գործունեության զեկույցի մասին խոսելու առիթներ թերևս էլի կունենանք եւ այս եւ բազմաթիվ այլ փաստերի մասին լրացուցիչ կխոսենք։ Լավ եղեք։